Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ, սա մեր երրորդ զրույցն է պետության մասին։ Նախորդ երկու զրույցների ընթացքում մենք խոսել ենք պետության մի քանի հիմնասյունների մասին, առանց որոնց պետության կայացումը և գոյությունը հնարավոր չէ։ Դրանցից առաջինը քաղաքացին է և այստեղից բխող, քաղաքացու ինստիտուտից բխող իրավունքները և պարտականությունները։ Այսօր ուզում եմ խոսել ևս մի հենասյունի մասին, առանց որի պետության գոյությունը հնարավոր չէ։ Խոսքը տարածքի մասին է։ Եթե ուշադրություն դարձրել եք, քաղաքացիությունը կապված է տարածքի հետ։ Եթե կա տարածք, կա քաղաքացիություն, չկա տարածք, չկա քաղաքացիություն, եթե խոսում ենք իրական և ոչ թե միֆական քաղաքացիության մասին։ Տարածքի հետ կապված է նաև իրավունքը և պարտականությունը։ Իրավունքը կապվում է տարածքի հետ, որովհետև գործում է այդ տարածքում, չկա իրավունք, որը կապված չի որևէ կոնկրետ տարածքի հետ։ Եթե ուշադրություն դարձրել եք, երբ որ մենք փոխում ենք տարածքը, այսինքն հատում ենք երկրի սահմանը կամ այլ երկրների սահմաններ ենք հատում, փոխվում է ամբողջությամբ իրավունքների և պարտականությունների համակարգ, այսինքն յուրաքանչյուր տարածք ունի իր իրավունքների և պարտականությունների համակարգի առանձնահատկությունը և իհարկե նաև մեզ համար կամ այլ երկրների քաղաքացիների համար այդ իրավունքների և պարտականությունների համակարգը փոփոխություն է կրում։ Նույնիսկ համամարտկային իրավունքները կապված են տարածքի հետ և այդ տարածքը երկիր մոլորակն է։ Համամարտկային իրավունք ասելով նկատի ունենք այն իրավունքները, որոնք նույնիսկ անվանվում են համամարտկային, բայց դա նույնպես կապված է տարածքի հետ և այդ տարածքը երկիր մոլորակն է։ Բայց նաև պիտի արձանագրենք, որ երկիր մոլորակի վրա գտնվող ոչ բոլոր տարածքներում են գործում այդ համամարտկային իրավունքները կամ էլի կապված տարածքից այդ իրավունքները գործում են որոշակի առանձնահատկություններով։ Նույնը վերաբերվում է նաև պարտականություններին և հետևաբար տարածքը իրավունքի և պարտականությունների մասին է նաև, այսինքն տարածքները սահմանափակվում են նաև կամ արձանագրվում են նաև իրավունքների և պարտականությունների մասին որոշակի պատկերացումներով։ Եվ հետևաբար, երբ խոսում ենք ժողովրդապետության և երբ խոսում ենք Հայաստանի հանրապետության մասին, շատ կարևոր է, որ մենք արձանագրենք մեր պատկերացումները մեր ինքնիշխան իրավունքի և ինքնիշխան պարտականության կամ ինքնիշխան իրավունքների և պարտականությունների վերաբերյալ։ Եվ խնդիրը այն է, որ և վերջին շրջանում ես դրա մասին խոսելու առիթներ ունեցել եմ, որ Երրորդ Հանրապետության գոյության ողջ ընթացքում մեր պատկերացումները մեր ինքնիշխան իրավունքների և պարտականությունների տարածքի վերաբերյալ շատ հաճախ զրկված է եղել կոնկրետությունից։ Եվ այս ընկալումը վերաբերվում է բոլորիս, ինձնից սկսած, մնացած, մեր քաղաքացիներով ավարտած։ Բայց ուզում եմ ասել նաև, որ վերջին շրջանի և ընդհանրապես վերլուծությունը պիտի մեզ հանգեցներ այն մտքին, որ չի կարող տարածքը լինել անորոշ կամ շատ կոնկրետությունից զրկված, իսկ իրավունքը կոնկրետ։ Եվ այս առումով այն, որ իրավունքը և պարտականությունները մեր երկրում շատ հաճախ լիարժեք կոնկրետության մեջ և արդյունավետ չեն գործել, թերևս կապ ունի նրա հետ, որ մեր ինքնիշխան տարածքի մասին մեր պատկերացումները առնվազն միշտ չի, որ կոնկրետ են եղել։ Եվ այս առումով է նաև, որ մենք կարևորում ենք մեր ինքնիշխան տարածքի կոնկրետացումը, որովհետև դա կկոնկրետացնի նաև մեր իրավունքների և պարտականությունների համակարգը և կկոնկրետացնի նաև պետության մասին մեր պատկերացումը։ Ահա սա էր երրորդ զրույցը պետության մասին, որ ցանկացա ձեզ հետ կիսել։